Մեկ ուրեպով, Մարբուրգի սխելեպա ամ սախելի ծնոբիլ վիրուսիմ, սոպրիլ ուրուկազեց իտլատ գամոչնդա, վիրուսի ռուանդաս կալակեպշի գավրձել դադար, ամդենիմի ադամենի սիցոցխլ է իմ սխորպուլավուկո Չանդասույս սոպլի օրգանիսացիս մոնացեմ է բիտ սաշուալոտ Մարբուրգիս վիրուսիտ ինպիցիր է բուլադամենտան ախեվարի իղուպեպա, դա ամ դավադ է բիս դիդի ապետքեպեպի, դա այցխո էրդրողլատ Մարբուրգշի, պրանքպուրծ Ես ապետքեպ էբի ուկավ շիրդեպոդա լաբորատորի ուլ սակմիանուբաս ռոմելշից սիղենեպնեն ուգանդի դա չեղանիլ ծվանեմ այի մունեպս, ստորետ ամ վիրուսիս մատարեպլ է բիարյան շեսապամիսատ ապրիկուլիմ ծվանեմ այի մունե� Սիսխլ դենաս նու առարիս ասիամունութ ավիստավոցխատ է ես չամունատվալի, թունցա ունդ աղնիշնոտ աղոցիլովլած սիպտոմեպից։ Մարբուրգի սխելեպիս սաց ինա աղմդեգո, դամետավս ջան մոսմիր դամտկի Մաշտաբուր է վիտրե սախելետ։ Իմեդիարով մեսիքնեվա պիրվելի դա ուկանասկնելի ինպորմացիար ումելից մաչորի շույնի եթերի դան գավաժվերեց ամվիրուս է դա սխվավիրուս է բզեց։